մեծացել եք, այդ խաչով մեծացել եք, տղեկ ջան։ Ավելի լավ է դուք Աստծուն ծառայեք, քան այդ սրբապղծության։ Անելու բան չէ, ցավը տանում եք, ծառայություն չի, որ դուք անում եք։ Սես իրոք ամեն հրաման չի, որ ցավը տանենք, ախր ոնց խոսենք ես ձեզ։ Մենք ամեն ինչ ենք։ Դեռ խոսում եք։ Ես վստահ եմ, ճիշտ հետևություններ կանեն, պետք չկա անցնել կոշտ կոպիտ ձևակերպ։ Իմ միանշանակ, միանշանակ։ Ես ինքս էլ չեմ հավատում, որ կգտնվեն մարդիկ, ովքեր եկեղեցու նկատմամբ ոտնձգությունը կնվիրագործեն։ Ես չեմ հավատում, որ հայերի մեջ այդպիսի մարդիկ կան։ Խաչը։ Դու ցավ դե տանեմ, այդ էս խաչակնքվեք։ Դուք քրիստոնյա հայեր եք, այդ ամեն ինչը թողեք։ Ինչպես տեսնում եք, այս աշխատադասերին եկել եմ, որպեսզի ուժի գործադրման պահարանի տարածքից դուրս բերեն Միքայել Սրբազանին։ Ինչ-որ բան է թաքցնում։ Թաքցնելու բան չկա, բայց չեմ հատը ճանաչում եկեղեցի ես լռել։ Ամոթ ա ուղղակի, ամոթ, խայտառակություն ա։ Մի արեք, տղեկ։ Ժողովուրդ ջան, ասես բան հարյուր Ձեր ընտանիքները անեծք կտան։ Հերոսների ընտանիքները։